տարիներ, տարիներ առաջ, երբ երեխա էի եւ նոր պետք է ընդունվեի երգչախմբային ընկերություն, այնտեղ դիրիժոր Էմմա Ծատուրյանը, որը տնօրեն էր այն ժամանակ, ուներ տարեցների երգչախումբ, որը շատ սիրված էր եւ ես հիշում եմ, շատ փոքր էի, բայց հիշում եմ, թե ինչպես էին այդ ավագ սերնդի ներկայացուցիչները արագ-արագ գալիս այդ երգչախմբին, միասին հավաքվել։ Այդ օրինակը միշտ ուղեղումս եղել է, բայց երբեք մտքովս չէր անցնի, որ մի օր ես կդառնամ ինչ-որ մի երգչախմբի, նու, այսպես չակերտավոր ղեկավար, ասեմ։ Միավորող։ Այո, միավորող, շատ ճիշտ, այո, միավորողը, երբ սկսեցի աշխատել շատ փոքրիկների հետ, որտեվ կարևորագույն հարթակն է այդ ամենափոքրիկները, որտեվ մեր ապագա, ոչ թե շատ ծեծված բառերն ապագա կերտողը, բայց իրականությունը այդպիսին է, որ պետք է լինի այն շերտը, որի վրա դու ինտելեկտուալ առումով ունես հիմնվելու տեղ։ Եւ սկսեցի զբաղվել այդ շատ-շատ փոքրիկների համերգներով եւ եկավ ժամանակ, որ մի առ ժամանակը, մի տարի առաջ երևի թե ինձ դիմեցին, որ նման երգչախումբ արդեն կայացած ուխտավորների խումբ կա, ավագ սերնդի, որոնք խնդրում են, որ ես դառնամ իրենց երգչախմբի ղեկավարը եւ այդպես սկսվեց հետաքրքրությունս։ Եւ հասկացա, որ ես ինքս երևի թե շատ ուշ հոգով կծերանամ, քանի որ բոլոր այդ տարիքային շերտերը ինձ համար ոչ թե փոքրեր են, մեծեր են, միջին, այ 0-ից 100 տարեկան երեխաներ են։ Եվ Մենք բոլորս եմ, այո, երեխա ենք։ Այո, եւ ապա եւ մանավանդ երբ դու տանը ունես ծնող, որը այդ տարիքին է եւ հասկանում ես իր կարիքները, մենք ամբողջ օրը վազում ենք, մենք շատ զբաղված ենք, բայց մենք մի պահ կանգ ենք առնում, հասկանում ենք, որ ախր մաման ամբողջ օրը տանը նստած քեզ է սպասում, որ ինքը կարիք ունի քեզ հետ մի քիչ նստի, խոսի, սուրճ խմեք միասին։ Եւ այդ տեղից այդ երգչախմբում մամաս մի քանի անգամ եկավ եւ երբ հասկացա ոնց է ինքը նորից 88 տարեկան, բայց այնպիսի հաճույքով է գալիս, երբ կա հաջողացնում ենք, որտեվ որոշակի առողջական խնդիրներ ունենք, հասկացա այս կարևորությունը եւ հանկարծ մի օր զանգահարում է Արևիկը եւ այստեղից խոսափողը փոխանցում Արևիկին։ Համեցեք, համեցեք։ Հասմիկի հետ շատ հետաքրքիր եւ այսպես պատճառահետևանքային ձևով եմ ծանոթացել, երբ ունեցա իմ բալիկին, մի հրաշալի դայակ ունեինք, ով ասեց, որ բալիկին պիտի տանեմ համերգ։ Բալիկը 3 ամսական էր եւ Այո, 3 Հեղինեն 4, դարձավ այդ այո, պատճառը, որ Հեղինեն մենք դարձավ այդ պատճառը եւ ինձ համար այսպես լուսավորեց։ Ես գնում էի համերգներին բալիկի հետ եւ հասկացա, որ ես ոչ միայն Հասմիկին ուզում եմ գնալ հյուր, այլ ես ուզում եմ Հասմիկը դառնա լոֆթի մի մասնիկը եւ տարիներ առաջ էր դա եւ ես մեծ խնդրանքով իրեն մոտեցա եւ խնդրեցի, որ մենք այդ նույն հարթակը, այն ինչ իր մոտ ստացվել էր տարիների ընթացքում կառուցել, ձևավորել, նաեւ նույնը ստանանք, որքան շատ, այնքան լավ, այն օրը այդ մասին դու նաեւ ասեցիր, որքան շատ, այդքան լավ հարթակներ մեր մանուկներին գրագետ մշակութային կրթություն տալու։ Եւ այսպես Հասմիկի հետ մեր ընկերությունը եւ մասնավորապես մեր կառույցի հետ ընկերությունը, որովհետեւ կառույցի հետ նույնացնում ենք Հասմիկին, այսինքն ինքը արդեն այսպես լոֆթի էկո համակարգի մի մասնիկն է։ Ամեն ինչ սկսվեց մայրիկիցս կամ կոնկրետ տարեցների երգչախմբի հետ կապված, այսպես շատ եւ հիմնականում ես վստահ եմ, որ փորձը նաև ցույց է տվել, որ շատ հզոր պետքական եւ երկարաժամկետ եւ կյանք ունեցող նախագծերը սկսվում են սեփական անձի փորձառությունից եւ այդ փորձառության հետ, այո։ Եւ մայրիկս Վանաձորում է, ես Երևանում եմ, քույրիկս իր կյանքով, իր ընտանիքով, եղբայրս իր կյանքով, բոլորս այսպես հաջողակ մեր կյանքով եւ մայրիկս կարծես իր միսիան կատարել է եւ որպես ավանդական հայկական նվիրված մայրիկ այժմ ինչ որ մի պահ եկավ, որ երկրորդ շնչառություն վերցնելու ժամանակն է։ Այո, բայց ես հասկացա, որ ինքը ոչ թե կարիք ունի միայն, որ մենք ամեն օր իրեն այսպես check mark-ի նման զանգահարենք եւ հարցնենք ոնց ես, այլ ինքը կյանքը ապրելու նոր գույներ, առօրյա նոր ընկերներ, նոր փորձառությունների կարիք ունի, որը ցավոք առայժմ մեր համակարգի մեջ լավ ձևավորված չունենք։ Հատկապես մարզային։ Այո, այո։ Ես գիտեմ, որ սոցիալականի նախարարությունը որոշ պրոյեկտներ եւ տարեցների ցերեկային այս խնամքի կենտրոններ եւ այլ տարբեր բաներ, անգամ տեսահոլովակներ եմ տեսել, ինչպես են պարում, ուրախանում եւ այլն, բայց ես նաեւ հասկանում եմ, որ շատ շերտեր կան նաեւ մարզերում, որ անմասն են այս ամենից։ Ուստի հասկացա, որ պիտի բոլորս, ով ինչ ինչքան հնարավորություն ունի, ստեղծի այս միջավայրը եւ այսպես հիմնվելով իմ մայրիկի կարիքին, այո, Հասմիկի հետ սուրճի շուրջ ես խնդրեցի, առաջարկեցի, գուցե մենք մի բան անենք, որովհետեւ կա հարթակը, կա փորձառությունը արդեն, երեխաների հետ։ Այո, այո, եւ այս նույն մոդելով փորձենք անել նաեւ մեծահասակների։ Նախնական առաջին իրադարձության օրը շատ արագ ենք արել ամեն ինչ, առանց երկար բարակ կոնցեպտներ մշակելու, այսպես Հասմիկի հետ իրար զգացինք, որ դա անելու ենք եւ դա հաջողվելու է։ Այդպես է, ես կարող եմ հավաստիացնել։ Մի զանգով մեր պրոյեկտ։ Շնորհակալ եմ։ Եւ իհարկե մտավախություն ունեի, իհարկե կարծում էի, որ հեսա երկու հոգի են գալու, Հասմիկն ինձ ասում էր՝ մի անհանգստացի, եթե երկու հոգի էլ եկան, մենք անելու ենք այս իրադարձությունը։ Եւ արդյունքում մեր սոցիալական ցանցերի մասնագետը գիշերվա 1000-ին ինձ գրում է, որ մենք 50-ը հատել ենք գրանցումների ու ես ասում եմ կանգնացրա գրանցումը, որ ավելի ճիշտ կազմակերպենք պրոցեսը։ Եվ այսպես եղավ առաջին օրը, Հասմիկը կպատմի իր տպավորությունները այդ։ Հետաքրքին այն է, որ այս տաղավարում մասնագետներ, բժիշկներ, հոգեբանները բացատրել են հոգին չի ծերանում։ Այսինքն, եթե մարդը անգամ 60 տարեկան է, նույն, ինչպես դուք նշեցիք, կարիքներ նույն նոր ընկերներ ունենալու, կյանքը վայելելու, նոր համեր, նոր շփումներ, նոր վայրեր գնալու, որևէ տեսակի ցանկությունը չի նվազում դա անելու, եթե չասենք, որ ավելանում է։ Սա մեր իրականության սահմանափակումներն են, որոնք դարավոր են, այնպես չի որ դա նորություն է, այդ խնդիրները մենք միշտ ենք ունեցել, պարզապես հիմա քանի որ հնարավորություն կա կոպիտ ասեմ դրսի օրինակները շատ ավելի տեսնելու, միևնույն է դրսում դու ինչքան շատ լավ բաներ տեսնում ես, դու չես կարող մեր մենտալիտետին այդպես 100%-անի վերցնես, պետք է անպայման պրիզման անցկացնես մեր հոգեբանության հետ ու հետո առաջարկ անես։ Եթե մենք չզբաղվենք մեր տարեցների լավ կյանքով, առողջ կյանքով, առողջ ասելով ի նկատի ունեմ թե ֆիզիկական եւ թե հոգեբանական առողջությունը, մենք չենք կարող ունենալ այն մեր ասած երեխայակենտրոն հասարակությունը։ Եվ այդ էկոհամակարգը ինչ որ մի պահից կքանդվի, կփլվի, որովհետև մենք չենք անում կարևորը, հոգ չենք տանում։ Այստեղ խոսքը միայն նրա մասին չէ, որ մեծերի մասին կենաց ասեն, եւ հիմնականում այն կենացը, երբ որ ոտքի վրա, երբ որ ասում են լույսերի մեջ մնա այսինչ մարդը։ Կամ ծնողների կենացը, այո, կամ ծնողների կենացը, այո։ Այստեղ երևի ավելի շատ ոչ թե պիտի մենք ձևին ուշադրություն դարձնենք, այլ այն բովանդակությանը, որը առաջին անգամ, անկեղծ պիտի ասեմ, մենք սովորեցինք հենց ձեզնից, մեր համագործակցությունից տարեցների եւ դեմենցիայի հետ կապված, եւ այդ համագործակցությունը բերեց նրան, որ մենք սկսեցինք շոշափել այս շերտը։ Մեր վերաբերմունքը տարեցներին հարցին վերադառնալով, քանի որ լոֆթի բազմաշերտությունը թույլ է տալիս տեսնել այնտեղ եւ ընդունել այնտեղ բոլոր տարիքային սահմաններին, եւ դուք տեսել եք թե սիրելի Հասմիկի հետ, հիմա մի քիչ կտարածվենք, ես չեմ ուզի առաջ ընկնել այդ հարցից, բալիկների համերգներին, երբ որ կրծքով կերակրող մայրերը գրկած բալիկներին մի քանի ամսական լոֆթում են, եւ դուք կտեսնեք այնտեղ նաեւ շատ հետաքրքիր տարեցների, ովքեր նաեւ որոշակի գուցե առողջական խնդիրներ ունեն եւ շատ նման են այն baby կոնցերտներին եկող բալիկներին իրենց պահվածքով եւ նույն հոգածության կարիքն ունեն։ Մեր դռները բաց են եւ արդեն հաջորդիվ կպատմեմ, թե ինչպես ծագեց իդեան։